Hallo liebe Freunde, heute war unser Pressetraining, alles ist ganz gut gelaufen, nach dem Plan. Wir sind gut dabei, wir trainieren jeden Tag fleißig. Ich bereite mich vor für Samstag, ab 22 Uhr gleich beim ersten. Ich hoffe, ihr schaut zu und ich werde gewinnen, dann feiern wir alle gemeinsam. Այսօր մեր պրեսկոնֆերենսն էր եւ պրեսետրեյնինգը, որ անցավ շատ նորմալ, ինչպես պլանավորված էր, ես գտնվում եմ արդեն Կիլ քաղաքում, մարզումները շատ նորմալ են անցել եւ ինձ շատ լավ ընդունում, շատ հաճելի քաղաք է եւ պատրաստվում ենք ուրբաթորվան, որպեսզի շերտին մասնակցենք եւ շաբաթ օրը Երևանի ժամով ժամը 1:15 կսկսի մենամարտը։ Հույսով եմ, բոլորդ կդիտեք եւ ինձ երբ կարգի եկեք, որ ես հաղթեմ։ Հաջողություն։